Բարի օր, եթերում չքաղաքականացնեն է ու այսօր մենք հյուրընկալվել ենք արդարադատության փոխնախարար Գրիգոր Մինասյանին։ Բարև ձեզ, պարոն Մինասյան, ինչպե՞ս եք։ Լավ, շատ լավ։ Դրամատրությունը մարտական, պատրաստվում եմ սուրճ եփել բոլոր կոլեկտիվի համար։ Հիանալի է։ Եկեք ուրեմն սկսենք սուրճի պատրաստման գործընթացը։ Դուք միշտ եք առավոտյան սուրճ եփում։ Հա, ամեն առավոտ ինքս իմ սուրճը պատրաստում եմ։ Մեկ-մեկ ջազվեյով, հին ավանդական տարբերակով, մեկ-մեկ էլ նաև կնոջս նվերն եմ օգտագործում այս մեքենան, բայց այսօր ձեզ համար կպատրաստեմ հին ավանդական եղանակով, եթե դեմ չեք։ Մեքենան ձեզ նվեր է արել։ Եվ ինձ է նվեր արել, եւ ինքին իրեն է կարծում եմ նվեր արել, որ առավոտյան ստիպված չլինի արթնանալ շուտ եւ ինձ սուրճ պատրաստի։ Եկեք դե այսօր մեր համար ավանդական սուրճ պատրաստենք, ամեն դեպքում գազոչախին արդեն դրված է։ Ջուրը օգնեմ ձեզ, պարոն Մինասյան։ Խմում է Մարիան սուրճ, նա զրույցի երկրորդ հատվածից մեզ կմիանա։ Մարիան անպայման կմիանա, խմում է, ինպես տենց դասական սուրճ խմող չի, առիթից առիթ կամ եթե ինչ-որ միջավայր է, որտեղ բոլորը սուրճ խմում են, ինքն էլ է օգտվում, բայց մեր ընտանիքում ավելի շատ սուրճ խմողը ես եմ, դասական, որ առավոտյան սկսում եմ հենց սուրճից։ Չեք հասցնում նախաճաշել տանը։ Նախաճաշում եմ մի փոքր, բայց ավելի տենց կենտրոնանում եմ ու հաճույք եմ ստանում հենց սուրճի առողության մասը։ Արդեն մոտ 3 ամիսը շուտով կլրանա, որ փոխնախարարն եք արդարադատության, ենթադրվում է, որ շուտ եք արթնանում եւ աշխատանքի շուտ եք գնում։ Հա, արթնանում եմ, ի տարբերություն նախորդ իմ աշխատանքի լինում եմ արդեն ժամը 9-ին, այսինքն 7:30-ից 7:30 զարթնում եմ, քանի որ բուջուր բալիկ ունենք տանը, ու վրա է նաև զարթնացնել իմ երկու աղջիկներին, ովքեր որ դպրոցական են, եւ նաև մեկ-մեկ իրենց համար են նախաճաշ պատրաստում, պատրաստելը մի քիչ շատ ամպագորգոր կլինի, ավելի շատ պատրաստածը կնոջս դնում եմ սեղանին եւ իրանց անընդհատ զարթնացնելով, փորձելով մոտիվացնել, որ պետք է շուտ գնալ դպրոցի եւ այլն։ Դուք եք նրանց տանում դպրոց։ Ես մեկ-մեկ ես եմ տանում, մեկ-մեկ օգնող ունենք, որ վարորդը տանում է, եւ այդ առումով ֆունկցիա է ավելացել արդարադատության նախարարությունում աշխատելու այդ մեկտեղ, նաեւ ավելացել է ֆունկցիա, որ պետք է իրենց զարթնացնեն։ Միացնենք գազաչախը։ Իսկ պատրաստել կարողանում եք խոհանոցում։ Գոնե այս հարցում մի քիչ Մարիայի հոգսը թեթևացնեմ։ Չէ, խոհանոցում շատ թույլ եմ։ Մենակ երևի ծվածեղ, սուրճ ու կարող եմ տակացնեմ ուտելիքներ, այդքանով բավարարում եմ։ Քանի որ այսօր կիրակի է, հաստրել եք առավոտյան եկեղեցում լինել։ Այսօր դեռ ոչ, ձեզ էի սպասում, իսկ առհասարակ ցերեկը քայլելով գնում եմ եկեղեցի, նամանավանդ ես շրջանում ամենահաճելի մասը զբոսնելն է, քանի որ ոչ մի բանի ժամանակ չի մնում, ձեզանից հետո անպայման կգնամ։ Կա կոնկրետ եկեղեցի, որ դա եք այցելում։ Հա, հիմնականում մասիվում Սուրբ Սարգիս եկեղեցին է, 5-րդ մասիվում, հիմնականում այդտեղ եմ գնում։ Ոտքով գնում եք, ոտքով գալիս եք։ Ոտքով գնում եմ, մեկ տաքսիով վերադառնում եմ։ Այստեղից մասիվ։ Հա։ Միասնիկյանով։ Չէ, միասնիկյանով չէ, Մարաշով, Այգեստանով, տենց հին թաղամասեր կան, շատ գեղեցիկ, ու ամեն անգամ նոր ճանապարհ եմ ընտրում, ու համել Երևանին եմ ծանոթանում, հասկանում եմ որտեղ ինչ է, ինչից է սկսել, իդեպ շատ հետաքրքիր է հասկանալ, թե մեր Երևան քաղաքը ոնց է սկիզբ առել, որտեղ են մարդիկ նախկինում ապրել, այդ հին թաղամասերը, հին գերեզմանները, ու տենց նայելով, զբոսնելով գնում եմ 7 կիլոմետր է երևի, բայց շատ հետաքրքիր է, հիմա ուզում եմ մոտիվացնեմ իմ աղջիկներին, իրենք էլ գան, բայց դեռ չեմ կարող համոզել։ Իսկ այս շրջանը պահքի շրջան է, դուք հետևում եք եկեղեցական ավանդույթներին։ Պահքին հետևում եմ, հա, արդեն երևի մոտ 10 տարի ամեն տարի պահում եմ։ Միայն սննդային, թե նաև հոգևոր առումով, որովհետև մարդիկ հիմնականում սննդային են պահում, ասում են, նիհարում են նաև։ Փորձում եմ, չէ, փորձում եմ բոլոր առումներով պահել, դա շատ դժվար է, բայց պահում եմ, փորձում եմ։ Աշխատանքի մեջ հատկապես։
աշխատանքի մեջ դեպ շատ դժվար է, քանի անթատ նեռայնանում ես, անթատ ջղայնանում ես եւ այդ շրջանակից ստիփած մեկ-մեկ դուս են գալի, բայց փորձում եմ առաջի անգամ որ նման ծանր պատասխանատվության շրջանում նման սահմանափակումներ կա։ Ինչու որոշեցիք այս ծանր պատասխանատվությունը ստանձնել։ Ունեմ փորձ երկար տարիների մասնավոր հատվածում աշխատելու ու միշտ այն կողմից եմ տեսել խնդիրները ու բոլոր մեր քաղաքացին նման բողոքել եմ, ասել եմ այ որ ես լինեի, սենց կանեի, ես հարցը կլուծեի, չգիտեմ, դատական համակարգը կլինի, թե պետական հաստատությունների հետ աշխատանքը ու դրա համար փորձում եմ այն կողմից իմանալով խնդիրը ներսից լուծումներ տալ եւ մասշտաբները շատ մեծ են, ճիշտ է պատասխանատվությունն էլ է շատ մեծ, բայց մասշտաբները մեծ են եւ կա հնարավորություն լավ գործ անելու։ Երբ դուք ստանցնեցիք պաշտոնը, այսպես խոսակցություններ, շշուկներ սկսեցին պատտվել, որ պարոն Անդրեասյանի, նախարար Անդրեասյանի մտերիմ ընկերն եք եւ դրանով է պայմանավորված ձեր նշանակումը։ Այդպես է։ Ինչ որ իմաստով այդպես էլ կա, պարոն Անդրեասյանի հետ աշխատել ենք հենց մասնավոր ոլորտում եւ պարոն Անդրեասյանը իր պաշտոնը ստանձնելուց հետո իր նախկին բոլոր աշխատատեղերից կադրերին հավաքել է, ես մասնավոր սեկտորից եմ, փոխնախարար Տիկին Թումանյանցը իր հետ աշխատել եմ արդյոք իրավունքների պաշտպանի գրասենյակում տեղականներ։ Ես եմ աշխատել, բայց ես ավելի շատ ինձ համարում եմ մասնավոր սեկտորից ու տենց թիմը հավաքվել է ու բավականին լավ կորիզ է, հավատացող մարդկանց, պրոֆեսիոնալ մարդկանց թիմ է։ Կարծես թե սուրճը պատրաստվում է արդեն բարձրանալ կամաց-կամաց։ Դե հետևենք, որ հայտարարք չլինենք այս պատասխանատու պահին։ Այո, եւ լցնենք, գնանք սուրճ խմենք։ Շատ լավ։ Պարոն Մինասյան, մեզ միացավ ձեր ընտանիքը։ Մարիա, ինչ կարծիքի եք, դուք գոհ եք, որ պարոն Մինասյանը փոխնախարար է նշանակվել արտահայտության։ Ոչ, անկեղծ ասեմ, անկեղծ։ Որովհետև ժամանակը ավելի սուղավոր անցկացնում է ընտանիքի հետ, ավելի ուշադուն գալիս, շաբաթ կիրակիները ավելի քիչ ժամանակ ունենում տանը։ Երեխաներ, դուք ինչ կասեք։ Ձեր բայցելի, որ ավելի քիչ է տանը։ Ավելի վատ է։ Ահա, գոհ։ Հայտը հասցնում քեզ է զբաղվի։ Աննան գոհ է։ Սա գոհ է։ Շատ լավ։ Առհասարակ ժամանակ վերջի շրջանում գտնում եք ընտանիքի հետ անցկացնելու։ Մի քիչ ավելի քիչ է, բայց ես ինքս ինձ եմ համոզում ու իրանցել եմ հավաստիացնում, որ եւ 4-5 ամիս հետո արդեն ամբողջությամբ կտիրապետեմ, ոտիկը կանգնեմ ու կարողանամ գալ հին ռեժիմի, առնվազն որ կիրակի օրերը ազատ կարողանամ պահել։ Ինչպես եք միասին ժամանակ անցկացնում։ Ասեմ, որ ավելի տնային ընտանիք ենք, եթե ընտանեկան հանգստինա վերաբերվում, սիրում ենք տանը ինչ որ լավ ֆիլմ վերցնել կամ ինչ որ խաղ կազմակերպել։ Իսկ եթե ակտիվ հանգիստա լինում, դե ավելի մոբիլնի է, երբ որ մենակ ես, մենակ ես լինում կամ երբ որ Մարիայի հետ երկուսով, իսկ սենց արդեն մենք 5 հոգանոց ենք դարել, դեռ բարդ է։ Մենակ ուր եք գնում։ Մենակ ես օրինակ Դահուկ եմ սիրում, բայց այս շրջանում դեռ այս ձմեր չեմ կարողացել, այս տարի դեռ չեմ կարողացել գնալ Ծաղկաձոր։ Միայն Ծաղկաձորում։ Հա, մենակ Ծաղկաձորում դե մեր մոտ շատ լավ պայմաններ է։ Եվ հնարավոր չի կորել։ Չէ, Ծաղկաձորում չէ։ Մոլորվել կորել։ Չէ, հնարավոր չի։ Ինչպես ձեզ հետ պատահեց Վրաստանում։ Այդ դուք տենց բաներ էլ գիտեք Վրաստանում, հա, ես ունեմ մի հատ տենց պատմություն, որ գնացել էի ու չէին ասել, որ ընդեղ կան երթուղիներ, որտեղ որ նախատեսված չի տենց սկսնակ կամ միջին դաուկ վոքշորների համար ու տենց մեծ պատմության մեջ ընկել, կորել էի ամբողջ օրով, որտեղ չէի կարողանում վերադառնալ այդ սկզբնական վայրը, բայց բարեհաջող ավարտվեց։ Սկսնակ եք այդ գործում։ Որտեղ որ ես ընկել էի, հա, սկսնակ էի, որովհետև այնտեղ տոնց երթուղի չկար, որ սարի վերևը բարձանում ես, ու ինձ չէր հասկանում, որ կոմով պետք է իջնեիր,
Տենց տեղեր ֆիլմերում ենք մենակ տեսել, որ ջայրից գցում են իրանց ու տենց ստիպած ես ամբողջ օրով իջել եմ, բայց լավ էր այդ պատմությունը, հիմա պատմում եմ ուրախության, բայց մի հատ մեծ սարսափ ֆիլմեր իշեցնում։ Բարո Մինասյան, ես ձեր տանը դաշնամուր եմ տեսնում, ով է նվագում երաժշտական գործիքի վրա։ Ես չեմ նվագում, Մարիան նվագում էր, բայց հիմա դեռ ժամանակ չունի։ Իսկ աղջիկներից Արմինեաննա։ Ես առաջ էի նվագում, բայց հիմա էլ չէ։ Աննան չի նվագում։ Առաջ էի նվագում։ Հետաքրքրությունը սպառվել է դաշնամուրի նկատմամբ։ Հետաքրքրությունը սպառվել է, դասերն են շատ ու սովորում են քվանտ վարժարանում, այնտեղ բավականին ծանրաբեռնված է ու նաև օտար լեզուներ, հետո հիմա Արմինեն մեծ աղջիկը սկսել է այցելել Թումո կենտրոն, ուղղությամբ էլ է հետարգրվում, այսինքն հիմա այնքան շատ զբաղմունքներ կան, որ երևի չեն կարող կենտրոնանան։ Աղջիկներ, ապագայի համար ինչ ծրագրեր ունեք, իհարկե դեռ մի քիչ վաղ է, բայց այսպես ինչ կցանկանաք դառնալ, ինչ եք սիրում։ Ծրագրավորող։ Իսկ աննան դու։ Դիզայներ։ Դիզայներ, հիանալի է։ Ձեր ընտանիքի ծանոթությունը եւ ստեղծումը ինչպես ստացվեց, 13 տարի է արդեն միասին եք։ Ծանոթացել ենք շատ պատահական, սրճարանում եմ հանդիպել Մարիային եւ առաջին հենց վարկյանից հասկացել եմ, որ ինքն է մարդը, ով պետք է իմ կողքին լինի։ Տարօրինակ էմոցիա էր, վստահություն, նույնիսկ ինքնավստահություն, որ այլ տարբերակ չկա։ Եվ հետո արդեն հայկական մեթոդներով ճշտել, թե որտեղ ապրում, ինչ ընդհանուր ծանոթներ կան։ Եվ մի քանի ամիս պահանջվեց, որպեսզի Մարիան ինքն էլ համոզվի, որ լավ որոշում է, ճիշտ որոշում է, հա, ու առաջ գնացինք։ Մարիան փոքր էր ուղակի տարիքով այն ժամանակ, այնտեղ։ Դուք ել եք իրավաբան, Մարիա։ Ոչ, ես իրավաբան չեմ, մասնագիտությամբ ծրագրավորող եմ, բայց աշխատում եմ ֆինանսների ոլորտում։ Իրավաբանների հետ հեշտ է։ Սկզբից շատ դժվար էր, տարբեր լեզուներով էինք խոսում, բայց արդեն 10 տարի է իրար հետ աշխատում ենք ու համ տանը ունենք իրավաբան, համ աշխատանքի տեղում են բոլորը իրավաբաններ եւ արդեն հարմարվել եմ, սովորել եմ, իրար լավ հասկանում ենք բոլորը։ Ասացիք Մարիային, երբ հանդիպեցիք, ներքին վստահություն կար, որ նա է լինելու ձեր կինը, բայց մի առիթով դուք ձեզ ինքնավստահ մարդ եք բնորոշել, կասկածամիտ, ինչ-որ որոշումներ կայացնելու հարցում, ներքին վախերով, ինչ պարոն Մինասյան։ Ինքնավստահ եմ այն ոլորտներում, այն ամենում, ինչ որ շատ լավ գիտեմ։ Ինչը որ ինքս ինձ վրա կասկածում եմ, որ տեղ կա զարգանալու, ինֆորմացիան լցնելու, այդտեղ շատ կասկածամիտ եմ դառնում, ինչը մի կողմից դժվարացնում է ամեն ինչը, որոշում կայացնելը եւ այլն, բայց մյուս կողմից էլ ի վերջո հասկանում եմ, որ որոշումներ կայացնելու որակը նման կերպով ավելի բարձրանում է, որտեւ երբ որ մարդիկ մի բան չեն տիրապետում, բայց ինքնավստահ ինչ-որ գործողություններ են անում, սխալվելու հավանականությունը մեծանում է։ Այս մոտեցումը ոչ թե դա ընտրություն է, դա մանկուց եկած ինչ-որ երևույթ է, բայց իրավաբանի մասնագիտությունը շատ օգնում է, որ երբ որ դու ինչ-որ մեկին խորհրդատվություն ես տալիս, ինչ-որ բանով փորձում ես օգնել, քանի որ շատ զգուշ պետք է լինես, վիրահատական նույնիսկ մեթոդին նման է, առողջապահական, բժշկական, այդ առումով օգնում է։ Իսկ իրավաբանությունը միշտ եք նախընտրել, միշտ եք սիրել։ Չէի ասի, որ տենց մանկուց գիտեի, որ պետք է իրավաբան դառնալ կամ լավ պատկերացրել եմ ինչը, բայց երբ որ սովորաբար շարունակում են երեխաները այն մասնագիտության ուղղությամբ, որը նաև ծնողներն են ունենում, օրինակ ձեր հայրիկը բժիշկ է, դուք երբեք չեք հետաքրքրվել բժշկությամբ։ Անկեղծ ասած չէ, որովհետև ավելի շատ հետաքրքրել են այն մասնագիտությունները, որտեղ որ այդ մարդկանց խնդիրներին լուծում տալու ինչ-որ ուղի կա, և հետո մինչ քանի որ բոլորը բժիշկներ էին մեր շրջապատում ու լսում է իրենց բողոքները, դժգոհությունները, ինձ թվում էր, թե այլ մասնագիտությունում չկան խնդիրներ, հետո երբ որ դե մտնում ես բոլոր տեղերը, մեկա խնդիրներ կան,
Եվ արդեն ինքնաբերաբար դառնում է քոնը, դու քեզ արդեն այդ ոլորտում լավ ես զգում, մասնավոր ոլորտում երկար տարի աշխատել եմ եւ արդեն այնտեղ բավականին համարում եմ կայացած էի, հիմա արդեն պետական որպես աշխատող պետական մարդ դժվարություններ կա, որոնց մասին չէի պատկերացնում, երբ որ հակառակ կողմում էիր, բայց գնալով ամեն շաբաթ, ամեն ուրբաթ օրը երբ գալիս եմ, Մարիային ասում եմ, ահա ոնց որ մի քիչ էլ հետո երկու շաբաթի նույնը։ Հետո ամեն ինչ նոր սկսում ես նորից, դժվար, զրոյից, բայց գնալով մեկը արդեն ամրապնդվում ես։ Դուք ասում եք պետական ոլորտում նոր եք, թեև սա այդքան էլ պետական աշխատանք չէր, բայց դուք նաև ավականու անդամ եք եղել այն ժամանակ, ինչը ձեզ քաղաքապետարան տարավ, արդյոք պապիկի հետքերով գնալու ցանկություններ։ Մի քիչ կար, դե մանկուց բոլոր շրջապատում բոլորը ասում էին, որ Հասրացյան Գրիգորի անունն ես գրում, դու էլ ես Գրիգոր, ուրեմն հաստատ ինչ-որ մի բան անցել է, և դե մանկուց հա բաներ կա, որ տենց ամրապնդվում է, իսկ Երևան քաղաքի ավականիում ավելի շատ ուզում էի այդ Երևան, քանի որ ինքս ծնվել մեծացել եմ Երևանում, անընդհատ էս միջավայրում, այդ կենտրոն համայնքում։ Միտեք դուք հիմա էլ եք կենտրոն համայնքում։ Ես եմ, հա, հիմա ես ապրում եմ տեղը, որտեղ ծնվել մեծացել եմ, հայատ այդ շրջապատը նկատի ունեմ, և ուզում էի այդ խնդիրները, որ ես եմ առերեսվել, իմ ընկերները, հարազատները առերեսվել են, հենց ավականիում փորձեի լուծեի։ Լուծեցի։ Որոշ բաներ ստացվել է, որոշ խնդիրներ լուծվել են, բայց չփոխեցի մասշտաբները։ Կենտրոնում անձամբ ես որ արել եմ, օրինակ հաշմանդամների համար բավականին հեշտացրել ենք այդ իրենց համար պարկինգների խնդիրը, մինչև ինձ չկար նման նախաձեռնություն, որ առանձնացված լինի, որ այդ մարդիկ, որոնք որ տեղաշարժման խնդիր ունեն, կարողանան մեքենան առանձնացված կայանեն ու այլ մարդկանց հնարավորություն չլինի այդտեղ կայանել։ Հետո այդ մայթուղիների, այդ ազդանշանները, որ տեսողական խնդիրն է, հաշմանդամների մասով ահագին մաստ բան են կարել, որ գոնե Երևանի կենտրոնում տեղաշարժվելը հեշտ լինի։ Իհարկե, հաղորդումը ապա քաղաքական է, բայց ես չեմ կարող չհարցնել։ Այն ժամանակ, երբ որ դուք ավականու անդամն էիք, տարո Մարկարյանի թիմակիցն էիք ու քննադատում էիք գործող իշխանությանը, որը այն ժամանակ ընդդիմություն էր։ Հիմա ինչպես ստացվեց այս ամսում տրանսֆերը։ Նախ քաղաքական դեպատներ էին, քաղաքական հայտարարություններ էին, և այն ժամանակ ելք խմբակցություններ ու տենց Քարոզարշավի ընթացքում այն փոքրիկ ձեր հայտարարությունը նշանակվելուց հետո մեծ տարածում գտավ համացանցում։ Ավելի շատ դա վերաբերվում էր Զարուհի Փոստանջանին, ով այն ժամանակ մեր հիմնական օպոնենտն էր։ Բայց տանիքներով Նիկոլ Փաշինյանն էր գնում։ Այնտեղ տարբեր էին մոտեցումները, և քաղաքական հայտարարություններ էին, դեպատներ էին, իբրև և իդեպ ասեմ, որ առաջին անգամ հենց տեղական ինքնակառավարման մարմինների մասով ընտրություններ էին, իսկական քարոզարշավ էր, իսկական ամեն ինչի իրական էր, ռեալ էր, և շատ գայթակղիչ էր այդ ամեն ինչի մաս կազմելը, կրվելը քաղաքական իմաստով։ Իսկ հետո արդեն ավականու աշխատանքների շրջանակներում էլի լավ էր, որ տենց ընդդիմություն էր, որ մոտիվացնում էր մեզ ավելի զգոն լինել, ավելի լավ աշխատել, և այդպես ստացվեց, որ հիմա արդեն պարոն Անդրեասյանը, երբ որ դարձավ արտադրության նախարար, իր հետ աշխատած բազմաթիվ կադրերի հրավիրեց միանալ այդ թիմին։ Հանուն համակարգի բարելավման։ Հանուն համակարգի բարելավման, հանուն ընդհանուր երազանքի, և հանուն հենց առայությունները, որ մատուցում է արտադրության նախարարությունը ժողովրդի համար, ավելի լավ որակով սերվիս տանալու համար։ Մարիա, ձեզ չի հետաքրքրում քաղաքականությունը։ Չեմ բացարձակ։ Երբևէ ցանկություն չեք ունեցել։ Չեմ ունեցել ցանկություն, չեմ հետաքրքրվել։ Ճիշտ ասած, բացի նրանից, որ ժամանակն է քիչ, որ Գրիգորը արդեն պետական ապարատում աշխատում, նաև ես երբեք չեմ սիրել պետական ապարատի աշխատանք։ Կարինան քնեց։ Քնեց, այո։ Ինքը եթե քնել է ուզում, ասում է, ինչ էլ տեղի ունենա։ Հուսանք մեր ձայները չեն խանգարի նրան։ Չէ, ինքը հանգիստ կքնի։ Պարոն Մինասյան, մինչև հաղորդումը ես ձեր հայտարարագիրն էի աչքի անցկացնում, այն բավական լայն է և ընդգրկուն,
վստահեմ քաղաքացիներն էլ տեսած կլինեն, թանկարժեք իրեր, նկարներ եւ նաեւ անշարժ գույք, 14 միավոր անշարժ գույք, ինչ է պետք 39 տարեկանում նման ունեցվածք ունենալու համար։ Նախ բավականին ապահով ընտանիքից եմ այն իմաստով, որ երկու պապիկներս բավականին ժառանգություն են թողել։ Նկարների մասով այդ բոլոր նկարիչները իմ պապիկի Գրիգոր Հասրացյանի ընկերներն էին, մեր տան անդամներն էին ու այդ մասը, կտավային մասը, որոնք հայտարարել եմ իրենից է ժառանգվել։ Իսկ ինքս ուջու ժամանակից 14-15 տարեկանից անընդհատ աշխատել եմ, չնայած կարիքը չունեի այդ տարիքից ինչ որ տենց բիզնես նախաձեռնություններ անել եւ այլն։ Ինչ է կարել։ Ինչ բիզնես նախաձեռնություն։ 15 տարեկանում բացել էինք ընկերներով այդ վիդեո պրակատներ կան, կհիշեք, այդ կասետաներով, հետո դարավ դիսկերով, որը բավականին եկամտաբեր բիզնես էր եւ բախտներս բերեց, որ իմ ընկերներից մեկը, որը Դեմերչան փողոցի վրա էր ապրում, ընտանիքով տեղափոխվեցին Միացյալ Նահանգներ եւ այդ տունը եւ այդ տագի տարածքը թողեցին մեզ ի տնօրինություն եւ մենք մի քիչ թակում-թակում այնտեղ բիզնես էինք սկսել ու տենց անընդհատ փորձել եմ, աշխատել եմ, իսկ հետո արդեն իրավաբանի հենց փաստաբանական ծառայությունների ոլորտ երբ որ մտանք, առաջինն էինք, որ սկսեցինք հանդես գալ որպես բրենդ։ Առաջ միշտ եղել էին անհատ փաստաբաններ, որոնք միայնակ էին հանդես գալի, շատ պրոֆեսիոնալ, բայց մենք առաջիններից էինք, որ այդ անհատներով հավաքվեցինք եւ մեկ բրենդի, AM բրենդի տակ հանդես գալով բավականին հաջողվեցինք այդ իմաստով։ Այսպես է, այո, կուտակվել։ Հիմա հույս ունեմ, որ նաեւ հաջողակ կլինենք պետական որպես ծառայող, որը շատ ավելի բարդ է։ Քանի որ շատ քիչ մարդկանց հայտարարակրում նման լայն շրջանակ կտեսնենք, դրա համար է ես հարցնում, պարոն Մինասյան, հասարակությանն էլ է հետաքրքիր, ինչպես կարող է փոխնախարարը ունենալ բնակարաններ Երևանում, Կենտրոնում, Ծաղկաձորում, Հունաստանում, Բուլղարիայում։ Այս է պատմությունը, քանի որ պետական մեծ մասը մասնավոր էր, մասնավոր գործունեության արդյունքում էր, եւ իսկ հիմա ունենք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով որպես պետական ինստիտուտ, այ իրանց այդ սախ հարցերը, բոլոր հարցերը կհետաքրքրի, եւ դրա ցակման աղբյուրը եւ այլն։ Ձեզ դիմել են այդ հարցերով։ Չէ, ես պրոցեդուրան հետեւյալն է, որ դու ես ներկայացնում եւ երբ որ արդեն իրանք հասկացան ունենում կամ երբ որ հասկացանում, իրանք արդեն պրոցեդուրալ սկսում են հասկանալ, որը ոնց ինչ։ Մեծ մասը դրանից նվիրատվություն է, որ էլի հայտարարագրված է։ Եվ այդպես։ Շատ լավ։ Պարոն Մինասյան, ինչպես եք նախատեսում անցկացնել հանգստյան օրը։ Երևի տանը կմնանք, կամփոփենք, ձեզանից հետո մի քիչ ձեզանից կխոսանք, կտեսնենք, իրար հետ կքննարկենք եւ հետո կսպասենք անհամբեր հենց հաղորդմանը, որ հավաքվենք, նայենք, քննարկենք, իրար կոմենտներ անենք։ Աղջիկները ասեն, լավ չնստեցիք, լավ չվերկացաք, բառը սխալացեցիք հայերեն, անպայման կուղեն ինձ հետո։ Աննան հաստատ կասի, ինչի իրան հարցեր չտվեցիք։ Եվ սա կարծես թե Կարինայի առաջին փորձն է նկարահանվելու, այո։ Կարինայի, հա, Կարինայի ամեն ինչի առաջինը սկսվում է։ Շատ շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար, շնորհակալություն համեղ սուրճի համար եւ նաեւ անկեղծ զրույցի։ Ձեզ եմ շատ շնորհակալ։ Վայելենք սուրճը ուրեմն։ Շատ լավ, շնորհակալություն։ Առաջինի եթերում չքաղաքականացնելն էր, մենք հյուրընկալվել էինք արտահայտության փոխնախարար Գրիգոր Մինասյանին։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։